تکیمت توشا کی ورا کارس نظر ها روسی دام قاضی دام چری دام یرا خوسی دام یس یی تے یس ابری ہر کو تار یس ہارے وانیس کے دام فوکس دے مری ہارے وانیس کے دام خطرے کے ان جی ریکارڈ چلن تو یہ سے تب حاصل کرنے ایسی جانتے نہ لوتے وہ ویسے چیک جی چنگ دام دے Անդերտի մերեն դադարան, դադավորները կաշարկարան չվերականնեցին, անդերությունը հետ պետություն չկա, որենք չկա, անդարություն չկա, հսկողություն չկա, ամեն ինչ թողել են իգնով, երկու անգամ դադարան եմ տիվել, երկու անգամ է դադավորները կաշարկարան մեր ժիլենի մայցը։ Ինչ հայցով եք դիմել դադարան Քսանինք տարի ես աշխատել եմ որպես 5-րդ կարգի վերանորոգող փականագործ 25 տարի ես շներ ինձի ազատել են ոչ մի բանի համար անտեղ ինձի ազատել են ինձ ազատելուց հետո մեկ ուրիշին են իմ տեղը ընդունել 2 տարի հետ եմ աշխատում բայց ինձի տվել են գնացի հետ հիմա ես գնացի կրվեք ինչու համար կկրվեք ինչու համար Ազատել են աբորենի։ Բայց թոշակի եք անցել այդ ժամանակ։ Այդ վաղ։ Հա, թոշակի անցած էի։ Բայց ի՞նչ է ապրում։ Ունձի ոչ մի կապեք չեն ավերծրել այդ 40,000-ի վրա։ Այդտեղ պատճառաբանությունը ոչ թե թոշակի պատճառով, այլ պատճառաբանություն են տվել, որ լուծարում են տեղի ունեցել։ Իսկ լուծարումը մենակին վերես է տարածվել։ Ես ինչ անդերություն է։ Այդ լուծարումը մենակին վերես է տարածվել։ Երկու անգամ դիմել եմ դադարան, երկու անգամ է դադավորները կաշարկեն վերցրել եւ իմ հայցս մերժել են։ Ես ի՞նչ անդերով ես օրենքը ուտեղ էր օրենքը։ Քերիք է դուք ծունդու խաղակ քիչը չուրեցի։ Վարչապետին։ Տաստատ գիմում եմ կերե վարչապետին, բայց պատասխան չեմ ստացել։ Ժամանակ չունի խեղճ մարդը։ Յո։ Ժամանակ չունի, թողեք ես ամեզ, քիչ եք թողնի։ Ա ձերը ոչ կապեք տարեք։ Արդեն 3-րդ տարին կերտա։ Դիմել եմ դատարանի շները կաշար կարլին ու զիջեն վերականգնել։ Կաշար, կաշար։ Գյումրեցի լեզով ասես ալլան ապաշկարա կաշար կարլին ու մերջենգը։ Հիմա վարճապետի ինչ եք պահանջում։ Դերել եմ դիմում տանում, թող իմ դիմումիս պատասխանե։ Տաստատ կարել եմ իսկ ինչի պատասխանե։ Հետ աստյածը պես դիմում եմ կրե, են վերջի կոպեքը ստվել են զակազնոյի կարգել եմ, բայց պատասխան չկա, մը վարճապետ ինչի համար են, հաշկնան, ինչի համար է վարճապետը, մենակ անունով վարճապետ եմ վերջա, բրձավ ամեն ինչ, մենակ վարճապետ, տոլ, կախամդարձված, տավադրության համար դիմել եմ ճուրու տադրան, Եվ երկու դեպքում էլ տեղի ունեցել կաշառակերություն։ Երկու դեպքում էլ։ Դադավորը չի վախենա իմ կաշառակերություն, որև օրենք չկա։ Օրենք չկա, հարտարություն չկա, հեչ բան չկա։ Դադավորներ չակեցների մեջ մի Գայլյանի և Հակո Խանձարովի մասնակցությամբ։ Առաջին դեպքում մի Գայլյանը գաղտնի առանձնազրույցն ենցավ պատասխանող կողմի հետ Եվ իմ հայսը կար մերջեց, երկրորդ դադավոր Խանձարովը 4 ամիս ճկցրեց դադավորությունը։ Եվ մեկ շաբաթ առաջ ես տեսա նրան պատասխանող կողմի հետ նստեցին մեքենան 4-5 րոպե և նորից դուրս եկան մեքենայից։ Ինքնըստինքյան պարզ էր, կաշարկի գործարկը կատարվել էր արդեն։ Եվ ես նույնիսկ տեսա ինչ-որ կրպանները լցնում էր կաշարկը։ Դիմել եմ մեզ Վերակնիշ դադարան, պատասխան չկա, դիմել եմ այդ վեցրով եմ դադարան, պատասխան չկա, դու եսի կերգիր եսոք, եսի կերգիր կերգիր էլ, հասկնանք։ Դուք ուզում եք ձեր աշխատանքը վերականգնել և աշխատանք։ Ես 2 տարի ինչի պիտի չաշխատեմ, ոչ մի բան իմ արը ես 25 տարի եսպես աշխատել եմ։